ես ոչ ոքի չեմ վիրավորի, բաց արտակապել, որ էլ չացեք, պատալուկը, բայց ձեր դուրս գալուց հետո դրանից առաջ մի բան դուրս կգստեք։ Այնպես որ ելնելով ես ամեն ինչից, որպես դատավոր և որպես պատասխան, ես շատ լավ հասկանում եմ դա, սա նախկին հանցագործ ռեժիմի թելադրանքով կատարված, սա գործ չէ, միա թրքով պարան բերելիս, ասում ես, ես թրքով գոնի կմտնել միա մսավաճարի մոտից, միա գլուխ կապերիցերից կբերես, ես էլ գլխի հետ խոսա, հիմա ո՞ն հետ խոսեմ։ Բայց ես մտածում ես, թե քո պարանով է, Սերժան հանգուցը տարել ես, դեմես տվել ես սասնածրի, հիմա սրատելու են մեջ տրից, տարելու եմ դրտա, բայ ինչ հարմ ես սրատել չէ, ապսոս սել գալիս ես դու, ես կեզ խոստացել եմ, որ քո դրած ականի վրա ես կեզ տրից ողջ եմ անելում, երբ թե Այդ ժամանակ դուք պատտեսիս կեզանից պատրաստած նանգետը, շատ գիրտ բանատներ, ես պատատվում չեմ ասում, որ ընգա պատկերում եմ, դուք չմտացեք, որ ես կեր պահանը փոխելու եմ, գոմեշ նիկիվան մեղայատում չմ եսում, ես իմ պապերի բայդ իս զորու չկը, իստուկ հիմա իս զորու է, որտեք այդ ռեժիմի չկը, ես պայքարել եմ, որ նաև մեր դատավորներ ու դատարանը, այսերց հանգի սամարցակ որոշում կայասնում, հիմա այդ թելադրով մենք է պտ, և պաշտանդերիս որտեր գեսել եմ ուզում, մարդուկ դերս սեղմը, հեիք ապ կչկակ սեղմը, հոգտել եմ տրանք, իմ պայքարգին է նաև այդ ձեր աժանապահությունը, ձեզ դուզ աշխանը բերել, հետել ազատամարդիկա է, որ դու մարդկանց կենսատուր ես մահվան բոլոր տեսակներն են սիրում եմ, բացի խայտարակ ներան ունեն։ Այսօր դուք ունե կնարավորություն վջիր կայասներում, խղջի և մտով, սա գորչի, սա կեղտոց, ես առաջին իստից եմ ասում, սա կեղտոց պարանով, թրկով պարան թրկանում շինվածքին կերմանքին պարվորը, նախկինում տակ կարել էր ասմանան, հիմա ձերքի կունքում զագրակի կերմին ավոր չկա, գմրակահավով չում ես, հորը կտարի չնանդիպետի նուրապահումանքը, հետ պաշտանդերի միշնորդությունը հաշվի